չտեսա վերջին անգամ երեխուս։ Մենք մեկ որ շատ է բողոքում, մեկ էլ էն օր լսեցի մի կին ասում է, նույնիսկ դագաղ չի եղել երեխուս թաղելու համար։ Ասում եմ, գոնե իմ երեխուս դագաղի մեջ են դրել։ Ահավոր է, շատ ահավոր։ Մի քանի օրվա ընթացքում այդքանը միանգամից կուտակվել, բացի դրանից, որ չես կարող նույնիսկ գնալ, քո որդուն տեսնել, ծաղիկ դնել վրան ու դուրս եկանք։ Երեխուս շորերից էլ նույնիսկ չվերցրի։ Այնքան շտապ էր, այնքան խառն էինք, չգիտեմ։ Այդ վիճակում ոչ մի բան աչքդ չէր տեսնում։ Հիմա եմ հասկանում, որ կարող էի վերցնել ինչ-որ մի իր։ Այն ժամանակ խառն էր ուղեղս։